Մի քանի կարևոր իրեր, որոնք ամռանը քեզ հաստատ պետք կգան։ Ես իմ ցուցակը արդեն կազմել եմ, դրա համար եկեք նայենք։ Առաջին ու ինձ թվում է ամենակարևոր իրը դա իհարկե էլեկտրական հովհարն է։ Եթե չունեք էլեկտրական, կարող եք սովորական հովհար օգտագործել։ Էլեկտրականը շատ հարմար է, քանի որ աշխատում է կոճակի օգնությամբ, ունի 3 ռեժիմ՝ դանդաղ, միջին եւ արագ։ Իմ ցուցակում երկրորդ իրը իհարկե սանձեռոցիկներն են, նախատեսված են դիմահարդարումը եւ աչքերը մաքրելու համար։ Իրեն շատ հարմար է, օրինակ, պայուսակում պահել։ Հաջորդ ինձ համար կարևոր իրը այս թարմացնող սփրեյն է։ Եթե նկատում եք դուրսը, օրինակ, ձեր մաշկը մի քիչ չորացել է կամ, օրինակ, թարմացնելու կարիք կա, իրեն կարող եք ուղղակի վերցնել ու օգտագործել շատ հանգիստ, կամ, օրինակ, եթե ճամփորդության եք գնում, իրան անպայման վերցրեք։ Հաջորդը SPF-ն է, նույն ինքը արևապաշտպան է։ Ինքը շատ լավն է, ես օգտագործում եմ Coalita այս տարբերակը, որովհետև լիքը օգտակար հատկություններ ունի։ Մեր ցուցակի մյուս կարևոր իրը իհարկե սանրն է։ Ես իրեն միշտ ինձ մոտ եմ պահում, ունեմ այսպիսի մեծ տարբերակ, ավելի ճիշտ միջին, ունեմ ավելի փոքր պայուսակի հարմար, ինչպես նաև ունեմ այսպիսի hair clips-եր, օգտագործում եմ և այս հենց մեծ զաժիմներ, օրինակ, մազերս եթե ուզում եմ այդ օրը բարձր կապեմ, նաև ունեմ այսպիսի փոքր տարբերակներ, իրենցով ուղղակի կարող եմ այսպես ամրացնել մազերին։ Այսքանն էին մեր կարևոր իրերից, դուք չմոռանաք կոմենտներում նշեք, թե ձեզ համար ամռան համար ինչ կարևոր մազթևեր կան կամ ինչ իրեր եք սովորաբար ձեր հետ վերցնում։